գալիս շտաբ։ Ըստ ահազանգի Վարդան Ղուկասյանն էլ հարցազրույցում տեղեկացրեց այդ մասին, որ այս խանութի տարածքում է նկատվում խախտումները, այստեղ ուղղորդում են մարդկանց, տանում են խանութ, ուղղորդում են եւ ուղղորդելով բերում են։ Վարդան Ղուկասյանը հայտնեց, որ ոչ երշիկ են առնում այդ խանութից, ոչ էլ, ըստ էության առաջին հայացքից սովորական խանութ է, բայց հենց այստեղ է ամբողջ շարժը տեղի ունենում։ Կներեք, այստեղ փող են բաժանում։ Չէ, այստեղ էլ չեմ, չգիտեմ։ Ոչ մի բանից տեղյակ չեք։ Չէ։ Բա չեք տեսնում ահազանգերը, լուրերը, որ այս խանութի հետ կապված Վարդան Ղուկասյանն էլ հայտարարեց, բերում է մարդկանց, այստեղ ինչ որ բան են անում եւ ճանապարհում Ես խաբած չեմ, այդպես բաներ չկա։ Դուք խանութի աշխատակից եք։ Այո։ Զուտ աշխատում։ Այո։ Հիմա տարածքում ով կա, կարող ենք տեսնել։ Ներողություն, սովորական խանութ է սա։ Ձայնը կլսվի, նկատի ունեմ, այստեղ ուղղորդումներ, բաներ չեն լինում, ահազանգեր կան։ Ոչ։ Ում է պատկանում խանութը։ Դուրս եկեք, հա։ Ցանկություն չունեմ պատասխանելու։ Հա, Չէ, չունեմ։ Հիմա կմոտենանք նաև կուտակված մարդկանց։ Ներողություն, այստեղ կուտակումներ են, ահազանգեր կան, որ ուղղորդում են։ Մեզ հետ գործ չունի։ Մեզ հետ գործ չունի։ Համասի տարածքում ինչ գործ։ Չհասկցա, մայրս է կայնել է։ Աբը, դիա։ Է, քեզ ինչ, քելե։ Տարածքի քելե տանի մերսուն։ Ներսուն տանի։ Արի տանիմ։ Հարցնում եմ, ո՞րն է ձեր։ Մի հարցու։ Համասի տարածքում եք։ Այ։